ողջույն բոլորին, կենդանակերպի նշաններ, որոնք զարմանալի իրադարձություններ կունենան 2023 թվականի դեկտեմբերի 2-րդ կեսին։ 2023 թվականի դեկտեմբերի 2-րդ կեսը զարմանալի է լինելու կենդանակերպի ընդամենը 3 նշանների ներկայացուցիչների համար։ Նրանց սպասվում են հաջողություններ եւ հաղթանակներ։ Եվ ովքեր են այդ հաջողակները։ Խոյեր, ձեզ մեծ հաջողություն է սպասվում։ Դուք կարող եք ամրապնդել ձեր դիրքերը ձեր կարիերայում։ Ձեր կարծիքը աներևակայելի արժեքավոր կլինի շատերի համար։ Փորձեք խստորեն հետևել ձեր ծրագրերին։ Մի վախեցեք դժվարություններից։ Դուք պետք է հավատաք ինքներդ ձեզ։ Այդ դեպքում բոլոր դժվարությունները կհեռանան ձեր ճանապարից։ Կույսեր, դուք կամ փոփեք անցնող տարվա արդյունքները։ Ավարտեք կարևոր նախագծերը, դրանք ձեզ անհավանական հաջողություն կբերեն։ Զարգացրեք ձեր կարիերան եւ շփումները։ Կարող եք հանդիպել մարդկանց, ովքեր կօգնեն ձեզ բիզնեսում եւ ձեր գործերում։ Կունենաք նաեւ ֆինանսական հաջողություն։ Ջրհոսներ, ձեզ շատ հաճելի ու ուրախ պահեր են սպասվում։ Ձեր կարիերան բարձրանում է։ Արեք այն, ինչ ձեզ իսկապես դուր է գալիս։ Դուք կգրավեք ազդեցիկ մարդկանց ուշադրությունը։ Ձեզ սպասում են ֆինանսական մեծ ձեռքբերումներ եւ հաճելի գնումներ։ Ոգեշնչեք ձեր ընտանիքին եւ ընկերներին հաճելի նվերներով։